Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մանրամասները ներկայացրել Ադրբեջանի զինված ուժերի երկու զինծառայողների Հայաստանում հայտնվելու դեպքի վերաբերյալ կատարված քննչական գործողությունների արդյունքում ակնհայտ է, որ Ադրբեջանի բանակի զինվորն իր ծառայակցի հետ ուղղակի փախուստի է դիմել իրենց դիրքերից մյուս համաձայնագիրների կողմից ճշումների և նվաստացումների ենթարկվելու պատճառով։ Ամենևին փաստ չի, որ նա ցանկանում է վերադառնալ Ադրբեջան, որովհետև միջազգայինորեն ստանձնած պարտավորություններով, եթե նման իրավիճակներում հայտնված մարդը չի ցանկանում վերադառնալ, մենք բռնի ձևերով չենք կարող ուղղակի վերադարձնել։ Ըստ մեր ունեցած տվյալների, երկրորդ զինվորը, որը մինչև հիմա փնտրվում է սահմանահատելու շատ չանցած, հենց սահմանամերձ գյուղում ասել է, որ փոշմանել է և ուզում է վերադառնալ։ Կառավարության հարց ու պատասխանի ժամանակ հայտարել է Փաշինյանը։ Հայաստանն առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրման իրատեսական չի համարում տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության հաստատումն, այս մասին հայտարել է արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը։ Արտգործնախարարը ևս մեկ անգամ վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի շրջանակներում պետք է հասցեագրվեն, լուծում գտնեն, կարգավորվեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները ու անվտանգությունը դրանց առնչվող հարցերը։ Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելության ներկայացուցիչներն Ադրբեջանի կողմից տեղ գյուղի հատվածում ինժեներական աշխատանքներ իրականացնող հայ զինծառայողների վրա հարձակման ժամանակ տվյալ տարածքում չեն եղել, նրանք տվյալ հատվածում մոնիտորինգ են իրականացրել ապրիլ 11-ի առավոտյան, երբ հարձակումը դեռ չէր սկսվել։ Եվրամիության դիվանագիտական ծառայության մամուլի բաժնից հայտնել են, Հայաստանում Եվրամիության առաքելությունն իր մանդատի շրջանակներում տեղ և Կորնիձոր գյուղի հատվածում պարբերական պարեկությունը իրականացրել է ապրիլ 11-ի առավոտյան, այնիշ նրանք ներկա չեն եղել այդ հատվածում, երբ միջադեպը տեղի է ունեցել ուշ երեկոյան առաքելությունը Հայաստանի իշխանությունների կողմից տեղեկացվել է կրակոցների մասին։ Այս երկարամյա հակամարտության կարգավորմամբ երբևէ չզբաղված այլ խաղացողների կամ այլ կառույցների ներգրավումը չի ունենա հավելյալ արժեք, այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նկատի ունենալով Հարավային Կովկասում արտաքին դերակատարների ներգրավումը։ Նրա պնդմամբ դա լրացուցիչ ապակայունացում է մտնում տարածաշրջանում, ինչի մասին ըստ Զախարովայի ռուսական կողմը բազմիցս զգուշացրել է։ Եվրամիության որոշ երկրների ղեկավարները աջակցում են Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին այն հարցում, որ Եվրամիությունը պետք է ավելի ինքնուրույն և անկախ լինի ԱՄՆ-ից։ Այս մասին հայտարել է Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը ֆրանսիական հեռուստաշոուի ժամանակ։ Ելբես սպորտի փոխանցումը Կրասնոդարի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանն ամռանը կլքի ներկայիս թիմը և կարիերան կշարունակի մեկ այլ առաջնությունում։ Սպերցյանը մտադիր է տեղափոխվել Իսպանիայի կամ Իտալիայի ակումբներից մեկը աղբյուրի նոր տվյալների համաձայն, այժմային գործակալությունը, որ եթե համագործակցում է Սպերցյանն, առաջնահերթային շփվում է Ասերիայի և Բունդեսլիգայի երկրպագուների հետ։ Սպերցյանի տրանսֆերի փոխհատուցման գումարը կազմում է 15 միլիոն եվրո։